Ամշակ մենքապ Նիկոլ Փաշինյանի օրոք, պարոն Քերեփյան, դուք կառավարության անդամ եք։ Վերլուծել եք ձեր մեղքի բաժինը այս իրավիճակում ո՞րն էր։ Արցախի ղեկավարությունը ուներ ուրիշ անուն, հա, այն պահին, երբ որ ստորագրվեց Լեռնային Ղարաբաղի պետական մարմինների, չէ՞, գիտեք ով է ստորագրել, ինչ եք ասում Նիկոլ Փաշինյան։ Էլի հարց տվեք։ Ներողություն, էլի ուրիշ հարց տվեք։ Ներողություն, ուրիշ հարց տվեք։ Դուք փորձել եք վերլուծել ձեր մեղքի բաժինը կառավարության տնտեսությունից հարցը։ Նա 40,000 կացարանների մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, որ արցախցիներին ապահովել են։ Դուք գնացել եք, անձամբ տեսել եք, թե ինչ պայմաններում են այդ մարդիկ քաղաքապետարանի շենքերում, մանկապարտեզներում, անմարդկային պայմաններ։ Սա էր լուծված հարցը, պարոն Քերոփյան։ Սենցեինք հարց լուծում։ Կարող եմ ասել, որ մենք մասնակցել ենք Կորնիձոր գյուղում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր գործընկերների, մեր հայրենակիցների առաջին սնունդով ապահովելու և մի քանի 3 կամ 4 օրվա ընթացքում մոտավորապես 75,000 սննդի փաթեթ ենք տրամադրել։ Ներողություն, սպասեք, դուք հարցը տվեցիք, պատասխանեմ։ Դուք գիտեք, որ այո, առաջին հնարավորությամբ մարդիկ տեղավորվում են տարբեր տեղերում, որոշ մարդիկ տեղավորվել են հյուրանոցներում, այդ թվում նաև բարձրակարգ, որոշ տեղերում հնարավորությունների սահմանափակ լինելու պատճառով տեղավորվել են դպրոցներում, այո, այլ տեղերում։ Սպասեք, վերջացնեմ։ Ներողություն, պարոն Քերոփյան, գնացեք, հարցը տվեցիք, խնդրում եմ, տեսեք ինչ վիճակի այնտեղ։ Շատ լավ։ Հիմա գիտեք, որ կառավարությունը վարչապետը հայտարարեց, որ առաջկա 6 ամսվա համար Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քաղաքացի ընտանիքները մեկ մարդու հաշվով 50,000 դրամ աջակցություն կստանան ամսական առաջիկա 6 ամսվա ընթացքում իրենց բնակարանային հարցերը լուծելու։ Այսօր Հայաստանում առկա են մոտավորապես 50,000 դատարկ բնակարան և տուն, որտեղ կարող են տեղակայվել մարդիկ։ Այդ 60,000 դրամով մանկերով տրամադրված այդ 60,000 դրամը պատկերացնում է մեկ մարդուն հաշվի, մեկ մարդու հաշվով 50,000 դրամ, 40,000 դրամ տանվարձ եւ 10,000 դրամ 40,000 դրամ Հայաստանում տանվարձ, խոսում եմ, դուք հետեւեք, տեսեք թե ինչ գրել եմ։ Ես իմ ընկերներից մեկը, ներողություն, ձեր ընկեր, այո, ձեր ընկերներից մեկը, իմ ընկերներից մեկը 8 օքեանոց ընտանիքով, այո, վարձել է 200,000 դրամ դրամած բնակարան Փարաքյարում, բնական չէ, տուն, սեփական տուն, նորմալ վիճակում։ Եվ եթե դուք հաշվեք 8 օքեանոց տան համար, 8 օքեանոց ընտանիքի համար, 200,000 տվեցին բնականի վարձ, բայց ինչով ապրեն, բայց ոնց ծնվեն։ Աջակցության ծրագրերը դեռ չեն վերջանում, նոր սկսվում են։ Վերահսկողություն կա բնակարանների բարձերի հետ կապված, որովհետև ավելի վաղ այս հարցը բարձրաձայնվել էր եւ ասեցիք, որ պետք է նաեւ գործարանները ծրագիրը հիմա մշակվում է եւ անհրաժեշտ կլինի։ Լավ, շնորհակալություն։ Միլիոն